Նոր շենքային հնարավորություններով ու հարմարություններով Գյումրի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնն արդեն իր գործունեությունը շարունակում է տեխնոպարկի նորակառույց շենքում, որտեղ ավելի ընդգրկուն հնարավորություններ են ստեղծված տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում մրցունակ կադրեր պատրաստելու համար։ Գործող 12-ից ավելի լաբորատորիաներում ստացած գիտելիքները կիրառելու և կատարելագործելու հնարավորությունները բավական մեծ են։ Մեր ուսանողները կարող են օգտվել ինժեներական լաբորատորիաներից, տեխնոպարկի, մեխանիկայի և էլեկտրոնիկայի, կարող են օգտվել մուլտիմեդիայի լաբորատորիաներից և հետագայում նաև տեխնոպարկում կբացվեն նորանոր համակարգչային լսարաններ, որոնք կունենան տարբեր օպերացիոն համակարգեր և մեր ուսանողները հնարավորություն կստանան նաև ցանկության դեպքում սովորել այլ ծրագրեր, ովքեր չեն կարող առավոտվանի ժամանակ տրամադրել ուսումնառության նպատակով և կարող են երեկոյան հաճախել մեր վեբ տեխնոլոգիաների դասերին։ Երեկոյան դասընթացներից այս տարի տվեցինք առաջին 5 շրջանավարտը և քանի որ արդյունքը դրական է, որոշվել է շարունակել և հիմա հայտարարում ենք արդեն նոր ընդունելություն։ Սրանք տեխնոպարկի շենքում գործելու առավելություններն են։ Տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը, սակայն, շատ ուրիշ առաջարկներ ունի իր ուսանողներին, նախ կրթական ծրագրերի մասին։ Տեղեկատվական տեխնոլոգիաների գիտակրթական հիմնադրամն իրականացնում է երկամյա հետբուհական կրթական ծրագիր վեբ և մոբայլ տեխնոլոգիաների բաժիններում։ Ռոբերտ Վարդանյանը Երևանի պետական համալսարանն է ավարտել, դիվանագետ է, բայց հիմա հետաքրքրված է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտով։ Վստահ է, դասախոսները կարճ ժամանակում կտան անհրաժեշտ գիտելիքները։ GITC ուսումնական կենտրոնի մասին շատ լսել էի, շատ էին պատմել և որոշեցի այստեղ ստանալ իմ երկրորդ մասնակցությունը, ճիշտ է, ժամանակը սուղ էր և որոշեցի երեկ ամսով դասընթացներին, անհատական դասընթացների, սև ժամկետում շատ դժվար է փորձել ընկալել այն ամեն ինչ, որ ասենք ծրագրավորները երկու տարում են սովորում, բայց փորձում եմ, ոնց որ ստացում եմ։ Ասվածը հավաստում է նաև ամառային դասընթացի մասնակիցների թիվը, նրանց հետ աշխատում են ոլորտի հայտնի մասնագետներ։ Եվ ինչն է կարևոր, կենտրոնի շրջանավարտներն ամենապահանջված մասնագետներն են ու գործազուրկ մնալու հեռանկարն այստեղի շրջանավարտին չի սպառնում։ Համենայն դեպս արդեն երկրորդ կուրս փոխադրված ուսանողներ շատերն աշխատում են։ Երկրորդ տարում արդեն կանչել են, որ ստաժարություն անեմ ՉԱԻՏԻ-ում, հաստատ հնարավորություն եմ հետագայում աշխատանք ունենալ այստեղ։ Ավելի շատ նախընտրել եմ համակարգչային ոլորտը, ծրագրավորում տարբեր ինչ-որ գործեր եմ ելել ու իմացա GITC կազմակերպության մասին ու դիմեցի պաստորեն, նպատակը արտարացնում միջոցները եղավ էլի։ GITC-ի եկել եմ, քանի որ տեղյակ եմ, որ այստեղ տալիս են լավ կրթություն ու ամենակարևորը այստեղ հետո լավ մասնագետ դառնալու դեպքում, որակյալ կրթություն ստանալու դեպքում հնարավոր է, որ ունենանք աշխատանք, հեռանկարային է, ոլորտը աջող է ու կարծում եմ գերակշռող է այս ոլորտը, հա, ու կա լավ մասնագետի պահանջարկ, ես այդ փորձելու եմ հնարավորինս սովորել լավ, որպեսզի կարողանամ վաղ միսոր աշխատանք գտնել։ Կենտրոնը համագործակցում է կոնկրետ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ընկերությունների հետ և ոչ թե արդեն ուսանողին ասում ենք փնտրեք և գտեք, մենք ուսանողներին ուղղորդում ենք, մեկ տարի սովորելուց հետո ուղղորդում ենք կոնկրետ արդատրական պրակտիկայի այն ընկերություններում, որտեղ մենք հետազոտություն ենք արել և վստահ ենք, որ իրոք այդ թափուր աշխատատեղերը կան։ Այս տարի կենտրոնը տվել է 20 շրջանավարտ, նրանցից աշխատանք գտել են բոլորը և ունեն ռեալ աշխատանքային պայմանագրեր։ Երկու տարի ուսանելուց հետո ուսանողները ներկացնում են դիպլոմային աշխատանքներ, որոնք գործող ու պահանջարկ ունեցող նախագծեր են։ Հիմնականում հաշվի ենք առնում շուկայական պահանջարկը, ակտուալ այս արդի պահանջարկ ունեցող թեմաների հիման վրա ընտրվում է պրոյեկտներ ու բնականաբար այդ թեմաները հետագայում, կան թեմաներ, որոնք հետագայում զարգացվում է։ Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի շրջանավարտները հասնում են շոշափելի արդյունքների։ Այսօրվա ավարտական աշխատանքները 20, որոնք կարված են թիմային եղանակով, այսինքն մի թեմայի վրա աշխատած է 2-3 հոգուց ուսանողների խմբեր, չափիստուս կիրառական բնույթ ունեն։ Լիովին աշխատող պրոյեկտներ էին և մեկ քայլ անելուց հետո դրանք կարող են նաև դառնալ կոմերցիան և օգտագործվել կենտրոնի բիզնես կարիքների համար։ 20 շրջանավարտներն էլ ցուցաբերեցին լավ արդյունք և սա այս շրջանավարտները բացառիկ էին նրանով, որ մասնակցեցին նաև USAID-ի ֆինանսավորմամբ մեր կողմից իրականացրած Quick Start մեթոդաբանության ծրագրին։
Դիպլոմային աշխատանքներից դասախոսները գոհ են ու հավատացած, որ նախագծերը կյանքի կկոչվեն և ոչ միայն Հայաստանում։ Արտասահմանյան շատ ընկերություններ են հետաքրքրված տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի ուսանողների աշխատանքներով։ Հիմա կենտրոնում սկսվել է դիմորդների ընդունելությունը։ Նախորդ տարիներին էլ այս տարի էլ Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը դիմորդների պակաս չունի։